Բռնցքամարտի աշխարհի առաջնությունում հաղթական մեկնարկն ապահովում է 71 կիլոգրամ քաշային Արարատ Հարությունյանը։ Մեր մարզիկի մրցակիցը Ինդոնեզիան ներկայացնող Ալֆինո Ցեզարն է։ Բռնցքամարտիկների հետախուզական մարտը շատ կարճ է տևում։ Հայ մարզիկը շատ արագ հասկանում է մրցակցի թույլ կողմերն ու սկսում առաջին համարով գործել։ Ռաունդի վերջում Հարությունյանի հարվածը ցնցում է մրցակցին և մրցավարը հաշիվ է բացում։ Torrid two-way action with 30 seconds remaining in the opening stanza. Left hand landed from Harutyunyan brings about a standing. Երկրորդ ռաունդում Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիրը մեծացնում է առավելությունը։ Հատկապես լավ էին ստացվում Հարությունյանի աջ կողային և դիմահար հարվածները։ Երրորդ ռաունդում Հարությունյանն արդեն հաղթողի դիրքից սկսեց շատ ավելի հանգիստ ու վստահ գործել և երկրորդ անգամ նոկդաունի ենթարկեց մրցակցին։ He's got Cesar pinned in his own red corner. Հաղթանակ շնորհվեց նաև Վախթանգ Հարությունյանին և Նարեկ Մանասյանին, որոնց մրցակիցները կշռման արարողության ժամանակ ավելի քաշի պատճառով չեն համապատասխանել քաշային կարգին։ Աշխարհի առաջնությունը կավարտվի դեկտեմբերի 13-ին։ Ստուգատեսին մասնակցում է 108 երկրի 428 մարզիկ։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։